այսօր փետրվարի 25-ին ես լքում եմ կառավարական առանձնատունը։ Տիկին Հակոբյան, վարչապետի հետ միանալու որոշում եք կայացրել կրկին։ Արդեն մի քանի օր է կառավարական առանձնատանն է, չկարողացաք վարձով ապրել։ Երբ որ Աննան հայտարարություն արեց, ես հայտարարեցի, որ հարգանքով եմ վերաբերվում այդ որոշմանը, բայց չհայտարարեցի, որ ես հաշտ եմ այդ որոշման հետ, եւ ես բնականաբար այդ տրամաբանությամբ նաև ջանքեր եմ գործադրել, որպեսզի ձեր ասած իրադարձությունը տեղի ունենա, եւ ուրախ եմ, որ դա տեղի է ունենում, եւ ուրախ եմ, որ եւս մեկ շանս ունեմ, որպեսզի մեր ընտանիքը պահպանվի։ Չեմ ուզում ասել սիրում եմ բոլորիդ, որովհետև իմ կարծիքով սերը մի բան է, որը ոչ թե պետք է ասել, այլ պետք է գործողությունով ցույց տալ, հոգատարությամբ, այն խնամքով։ Oh, dream maker, you heartbreaker.